Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արեմիտյան Հայաստանը հեռուստատեսչյան լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, ՄՀԿ կենտրոնակայան դիվանագիտական համաժողովա 9-ին վերին Արեմիտյան Հայաստանը հանրապետության պատվիրակությունը մասնակցելու է, Ֆրենկ Փալոնը միանում է իրավապաշտպաններին Ալիևին պատասխանատվության ենթարկելի կոչին, Անկարա, Ամասիա ու Բավրայի ճանապարհը, Բագրատյան, իսլամացած հայեր, հայկական ինքնություն, Բաքուն կրեցալա Արցախը նվիրված ժողովածուի շնորհատ դեսը քանդի։ Արևմտյան Հայաստանը պատվիրակությունը մասնակցելու է մտավոր սեփականության գենետիկական ռեսուրսների ու կողքի ավանդական գիտելիքների վերաբերյալ առաջարկվող միջազգային կոնվենցիա կնքելի հետ դիվանագիտական համաժողովին։ Վեր 2024 թվականի մայիսում նաենյան Ժնև մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության կենտրոնակայանում։ Առաջիկա դիվանագիտական համաժողովը մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության անդամ երկրների երկան տարիների բանակցությունն ՎՆԱ-ն, որոնց ընթացքում լրիվ լսելի ընտրալ շահագրգիր կողմերի այդվում բնիկ ժողովրդներին ձայները։ Գենետիկա Գենետիկական ռեսուրսների մեջ մտնում են բուժիչ բույսեր, մշակաբույսեր, կենդանիներ, ցեղատեսակներ։ Գենետիկական ռեսուրսներն պաշտպանված չեն որպես մտավոր սեփականություն, բայց դրանց հիման երանգստեղծված գյուտերը կարին պաշտպանվին առավել հաճախ արտոնագրի միջոցով։ Նշենք, վեր դիվանագիտական համաժողով անցկացնելի առաջարկը մտավոր սեփականության համաշխարհային կազմակերպության գլխավոր ասամբլեան հավանալա։ 2024-ին մարտի 13-ին նախապատրաստական կոմիտեի հատուկ նիստում որոշվել է բանակցային մարաթոնի վերջին փուլի տեղնավախտը։ Ամերիկայի կոնգրեսական Ֆրենկ Փալոնը հայտնաբերել Միանմա իրավապաշտպաններին հուվեր կոչնանում Միացյալ Նահանգներին պատասխանատվության ենթարկել Բաքվի ղեկավար Իլհամ Ալիևին Արցախահայ բնակչության դեմ իրականացված ցեղասպան քաղաքականության հետ։ ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ֆրենկ Փալոնը սրամասին իր միկրոբլոգում նկարել Միանմում իրավապաշտպաններին, որոնք ԱՄՆ-ին կոչնանում Ալիևին պատասխանատվության ենթարկել Արցախահայ բնակչության դեմ ցեղասպանական քաղաքականության հետ։ Շուտանց պիտի կոնգրեսը քայլեր ձեռնարկար Ալիևի նկատմամբ պատժամիջոցներ կիրառել ու Բաքվին անվտանգության որտում հետագա ցանկացած աջակցություն կանխարգելելի ուղղությամբ գիրալա կոնգրեսականը։ Շեներ ընտան վեր թղթեր ավպենավ մերնն, հետո ինչ վեր տղա ադրբեջան չի քնապրա, տա ինչ կապ ունե, այդ շեները վեր տան իրան վրա ստանքինալ է արդեն դիժերա իննեն, Անկարան էլ դղանա Ամասյան ու զլան, Բավրայի հղեցը կվլանա, երիգի ազատության հրապարակում լրագրողներին ասալա Արևելյան Հայաստանը նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը, անդրադառնալով տավուշ շաշեների հանձների մասին հայտարությանը, ինքը նշալավ էր 1980-ական թվականի խորհրդակցությունների ետը սաղ անգլավնեն և Տիգրանաշենը և տավուշա իր գյուղերը ճանաչվելն որպես Հայաստանը տարածք, գումարած արծվա Արցվաշենի հարցն էլ է քննարկվում, որպեսզի վերադարձվի 1939 թվականի Բաքվին տրված Արցվաշենի կողքի հողերը, ինչի պատճառով Արցվաշենը տրել է անկլավ։ 153 հատ ստորագրված պրոտոկոլ կա, Բաքուն էլ է սաղ ստորագրել 1980-ական թվականներին, Վլադիմիր Մովսիսյանը վերին թորքել է Օզյանեն փղչությունին, քեցածալալ այդ պրոտոկոլներին հետան, վեր հողերը յետիոնը, մի 17,000 հեկտար երակարար, բայց մենակ ներքին հանդում այս իշխանությունները 1.5 տարի առաջ հանձնան 27,000 հեկտար, ասել է Բագրատյանը։ Ցեղասպանության տարիներին Բռնի իսլամացված հայ խոխոցու իրանց ազատման հարցը զբաղվել է ազգերի լիգան, վերի որոշմամբ ստեղծվել է հետաքնող հանձնաժողովը, վերի ձեկությունը նշված են շատ ուշագրավ փաստեր։ Հայ կնանոցն է խոխորցը գերությունը ազատել է դիժերայել էր, որտեվ թորքերը սաղվախտ խնգրելի սնելալ, քրիստոնյա խոխորցը ստիպելի սնելալ վեր իրանց ծագումը մոռանա, խոխորցը ծնդյան վկայական են կեղծելի սնելալ, խոխոց թուրքական անուններին էլ էր տալիս, թուրքական մանկատները մխելա խոխը քնելալ, բայց իրանց ներկայացնելի սնելալ որպես քուրդ, բայց դե իրականում իրանք հայեր են իլալ, նույն դիժերությունը կնանոնցը ճրելի ու զդելի վախտն այլալ, հունցը 5-րդ հանձնաժողովի զեկուցմը նշվում է իրանց ճայլը անհնար այլալ, քանի որ այդ հանցանքի մեղսակից այլա սաղ ժողովուրդը։ 1920-ին թվի օգոստոսի 30-ին ազգերի լիգայի խորհրդին զեկուցին ներկայացնում վերի տվյալների համաձայն 90,819 հայ խոխա ու կինա ազատվա մուսուլմաների ընտանիքները ու շուրջ այդքան էլ հալան պահվում են։ Համշենցիների մասին պատմական ու մշակութային տվյալներին ուշադրություն դարձնելով կարելի է ասած վեր քրիստոնյա ու մուսուլման համշենցիներ նույն պատմական արմատներն ունի, նույն ավանդույթն են ախոսում, նույն լեզվով։ Հիմնական տարբերությունը կրոնի մեջն է։ Չնայած կրոնական տարբերություններին, պատմական ու մշակութային համատեղ հիմքը մշակութային կապերը զարգացնելու արգելք չի հանդիսացրել։ Այդ իսկ պատճառով այս խմբերը պիտի դասակարգել որպես մուսուլման համշենցի հայր ու քրիստոնյա համշենցի հայր։ Երկու խմբի համշենական ինքնության վերաբերյալ գոյություն տարբեր ընկալումն է։ Քրիստոնյա համշենցի հայրը համշենական ինքնությունը շատ հայկական ինքնության ընդհարում։ Մինչդեռ մուսուլման համշենցի հայրը մեծամասն բնորոշ ունի համշենական ինքնության։ Համշենականությունը ավելի շատ էթնիկ պատկանելիություն է, քան թե աշխարհագրական համշենականություն։ Մուսուլման համշենցի հայերի հետի էթնիկ պատկանելիության նշանակությունը ձեռք բերվալ ու իսլամացումից հետո քրիստոնյա համշենցի հայերից իրենց տարանջատալն։ Օսմանյան միլլետների համակարգում դիհատուկ խնդիր չհանդիսացող իրավիճակը հանրապետական շրջանում սկսել է խնդրի վերածվել։ Հանրապետության միլլեզումի ազգմիպետություն գաղափարախոսությունով ստեղծված ասիմիլյացիոն քաղաքականության դերդան համշենցիների
ազգերի կողքի նկատվում է համշենց ու ինքնություն թուրքական ինքնությանը կապելի նկատումն է։ Այդ պատճառով չպիտի մոռանանք, որ սեփական ինքնության վերաբերյալ Թուրքիայի համշենցիներին կալումն են տարբերություններ չընդունող քաղաքական մտնոլորտում են ձևավորվել։ Թեզերը, որոնք համշենականությունը կապում են թուրքական ինքնությանը հետ, ոչ թե պատմական, գիտական, այլ գաղափարական հենքեր ունին։ Այս մասին վկայում թուրքական պաշտոնական գաղափարախոսությունից ազատ ուսումնասիրություն նկատող տեղացի ու այս ասպարեզում գիտական աշխատանք նկատառած օտար հետազոտողների աշխատություն են։ Բացի այդ, վերոնշյալ փաստաթղթերը նշան ցնտան, որ պետությունն էլ այս հարցում տիրապետում տարբեր տեղեկություններ ու տեսակետների, որոնք պաշտոնական գաղափարախոսության շրջանակների մեջ են տեղավորվում չն։ Գերմանիայի Քիլի համալսարանին հրատարակությունը Արցախամշակութային ժառանգությունը հայոց պատմությունը ու դրա հետքերը Արցախում խորագրավ ժողովածո է տպալ։ Վերի շնորհանդեսը պիտի տեղի ունենար այս տարվա մարտի 6-ին Բեռլին։ Բաքվաս սաղ Telegram-յան ալիքներով շնորհանդեսին խնդրելի նախաձեռնությունները ցավոք հաջողվալն։ Նախատեսված ամսաթվից մի օր առաջ մարտի 5-ին կազմակերպիչներին Գերմանիայի արտաքին հարաբերությունների խորհրդը Կոնրադ Ադենաուեր հիմնադրամը միջոցառումը Չեխիան հայտարարել ու միջոցառումը անցկացրալն հեռավա։ Պատճառը նշվում է հետևյալ կերպ. Զանգվածային արշավ միջոցառում դեմ ու էսկալացիայի վտանգ։ Նշվում չի թա կոնկրետ հուվակազմակերպալ ու իրականացրալ զանգվածային արշավը գիրքի շնորհանդեսի չաղարկման հետի։ Խմբագիրն է Անդրեաս Մյուլլերը, Հարություն Հարությունյանը, Դագմար Հելերը ու Մարտին Թամքեն մարտի 11-ին հայտարարություն տարածալ, որում իմաստնավորը նշվում է. 2024-ի մարտի 6-ին Գերմանիայի արտաքին քաղաքականության խորհրդը Կոնրադ Ադենաուեր հիմնադրամի հետ համատեղ Օզալան մեր կողմից խմբագրված Արցախամշակութային ժառանգությունը հայոց պատմությունն ու նրա հետքերը Արցախում հաթորի շնորհանդեսը ածկցնին։ Միջոցառման նպատակն այլ գիտական սիմպոզիումի շրջանակներ ներկայացնել գիրքը ուշադրություն հրավիրել վտանգված հայկական մշակութային ժառանգության երակավված Արցախահայերի արտագաղթի ու Բաքվի կողմից տարածաշրջանի գրավման հետ։ Նման վտանգը ըրվում է հատկապես Նախիջևան Բաքվա ղեկավարության կորցանար մշակութային քաղաքականության լույսի ներքո, որտեղ ոչնչացվան հայկական մշակութային արժեքներ, եկեղեցիներ, վանքերը, գյուղական կառույցները, նույնիսկ ՅՈՒՆԵՍԿՕ-ի համաշխարհային ժառանգության օբյեկտներ են։ Բաքվա դեսպանատանո Բաքվա ՀԿ-ների զանգվածային ճշմարիտ պատճառը միջոցառումն են չեղարկվել նթվային ձևաչափ ավանացկցվալ։ Գերմանիայում Բաքվի դեսպանությունը հորդորալ է Գերմանիայի արտաքին քաղաքականության խորհրդին ու Կոնրադ Ադենաուեր հիմնադրամին զերծ մնալ ենթադրյալ կողմնական միջոցառումներ անցկացնելան։ Այս պահանջին ուղեկցվել է անձնական սպառնալից նամակներով, ավելին զանգվածային նամակագրության արշավը սկսվել վերը հավանաբար կազմակերպվել է դեսպանատան կողմից օգտագործարան նմանատիպ տեքստեր։ Բացի այդ, հայտարարվել է, որ Բեռլին միջոցառման վայրի անմիջական հարևանությամբ տեղի է ունենալու ադրբեջանամետ ցույց, որպես գիրքի խմբագիրներ մեզ խորապես անհանգստացնում է ազատական դեմոկրատական երկրում նմանկերպ հանրային գիտական միջոցառումը չեղարկելը ու հնչեցվող վտանգները։ Մենք վիրավորական ու անհիմն ենք համարում իսլամաֆո պիտակավորումը նման սիմպոզիումի ծրագրում, վերը կենտրոնանում է մշակութային ժառանգության պաշտպանության երան։ Մենք հիասթափված ենք փոքրամասնությունների մտահոգությունների ու իրենց մշակութային ժառանգության պահպանման հետի կարևոր իրադարձությունը պատշաճ կերպա պաշտպանների պետական իշխանությունների կողմից պատրաստակամության բացակայությունն։ Մենք բողոքում ենք Բաքվա դեսպանատան գործողությունների դեմ ու կոչ ենք անում քաղաքական հայտարարություն անել Գերմանիայի Դաշնային Հանրապետության արտաքին հարաբերությունների հետի պատասխանատու կառույցներին։ Մենք կոչ ենք անում մեր երկրի ազատ մամուլին ընդգծելու փաստագրել օտար ինքնավար պետության կողմից խոսքի ազատությունը սահմանափակելի փորձերը։ Ընդհանուր առմամբ մենք կոչ ենք անում Գերմանիայի Դաշնային Հանրապետության ու միջազգային հանրությանը սրոչնի միջամտել, չնայած սախ ու չնդոտներին, պաշտպանելու Արցախ վտանգված մշակութային ժառանգությունը։ Սիրելի հայրենակիցներ, սորվա հետի այսքան ենք նախատեսած, շնորհակալություն ուշադրության հետի, պնդկացիք։ Ամեն սազի մեջին կովաս դուն տամանդաս նիս կավանչա նակազ մարդեն կիս չի դեսնի դուն նիրավաս նիս կավանչա նակազ մարդեն կիս չի դեսնի դուն նիրավաս նիս կավանչա Gatara ella voreru Edun hasni skavancha Kızitni soğana hani Aşığı basni skavancha Kızitni soğana